Арцахская освободительная война стала экзаменом на мужество, стойкость и веру в себя. Она сплотила армянский народ, вывела тех незаурядных личностей, которые стали воинами и командирами. Они шли впереди и словно освещали путь своей силой, духом и отвагой. Բոլորն էլ իրենց հայրենիքի նվիրյալ զավակներն էին, ազատագրական պայքարի նվիրվածներ են եւ համոզված, որ միայն զենքով կա հայի փրկություն։ Եթե մենք կարողանանք պատկերացնել կարևորագույն սյունը, հենարանը, ողնաշարը ազգի ինչպիսին պիտի լինի, մենք կարող ենք լիարժեք ասել, որ Պետրոս Ղևոնդյանը հենց մեր ազգի ողնաշարի տեսակի պահպանման այդպիսի անձնավորություն էր։ Բոլորին եմ լսել, հավատացեք, բոլորին էլ համարյա ճանաչում եմ, բոլորի անցած ուղիները գիտեմ, բոլորի մասին լեգենդները գիտեմ, Պետոն ինձ համար անկրկնելի է։ Այսպեսի մի խնդիր կա, միշտ մտածում եմ, որն է մեր հայը, որն է մեր հայի եսը։ Այն եսը, որը մենք ասում ենք, սա մեր հայն է։ Ու երբ ես եսի մասին այսօր եմ արդեն մտածում եմ, կամ ամեն ինչ տանում է դեպի Պետոն։ Պետրոս Ղևոնդյան, Պետո, Արցախի հերոս, Շուշիի առանձին գումարտակի փոխհրամանատար։ Չնայած հրամանատարական բարձր պաշտոններ չուներ, հսկա հեղինակություն էր վայելում։ Նրան ճանաչում, հարգում եւ սիրում էին ողջ Ղարաբաղում։ Քչերից էր ովքեր անցան պատերազմը գրեթե մինչև վերջ։ Մարտիկի ու հրամանատարի նրա ուղին սխրանքով դրոշմվեց։ Պետոն զոհվեց հաղթանակից ընդամենը 2 ամիս առաջ։ Հաղթանակի հանուն, որի նա հսկայական ավանդ էր ներդրել։ Ինքը այդ բոլորի սերն ու հարգանքը վայելում էր նախ եւ առաջ իր անվերապահ նվիրվածությամբ հայրենիքին, հայրենիքի ազատության գաղափարին, հայրենի հողի նկատմամբ իր մեծ սիրով, հոգով, սրտով, ամեն ինչով ինքը շատ լավ հայ էր։ Շրջանի մեջ բոլորը հարգում էին իրան, որտեղ որ իմանում եմ Շուշի գումարտակը ներկայացում ունի, որտեղ իմանում եմ Պետոն եւ տղերքը ներկայացում ունեն, բոլոր մարտական, ինչպես ասած, զորամիավորումները ինքնավստահությամբ էին գոտեպանքում։ Իր հատուկ լինել իր հասարակ խոսելու ու ապրելու մեջ էր։ Եվ շատ մեծ հարգանք ուներ ինքը։ Սամվել Բաբայանին բազմիցս անգամ տեսել են Պետոյի հետ ինչպես է խոսում, խնդիրները ինչպես են դնում Պետոյի հետ։ Пето был из тех людей, кого сама судьба готовила к грядущим испытаниям. Когда еще ничто не предвещало о надвигающихся событиях, он уже проявлял качества, которые потребовались в скором времени и вывели его на передний край истории. Պետոն ծնվել է 1964 թվականի հունվարի 30-ին Պրոշյան գյուղում։ Ընտանիքում 4-րդ կրտսեր երեխան էր, բայց դրսևորում էր ավագի հատկանիշներ։ Նա աչքի էր ընկնում նրբազգացությամբ, մտերիմների եւ շրջապատի մարդկանց հանդեպ հոգատարությամբ։ Պետոն ազատ ոչին բշամարտով էր զբաղվում, հաղթում տեղի եւ շրջանային մրցումներում, ու սպորտի ասպարեզում կարող էր մեծ հաջողությունների հասնել։ Բայց նրա նպատակն այլ էր՝ լինել ուժեղ ու ճկուն, կարողանալ հաղթել, կյանքում լինել մարտիկ։ Եվ բավականին հաջողություններ ունեցել է, օլիմպիադաներին է մասնակցել, շրջանային օլիմպիադաներ, հետո համալսարան սովորելու տարիներին եւս մրցաշարեր են եղել, մասնակցել են։ Լինելով ուժեղ անձնավորություն, ուժեղ երեխա, նաև պատանի եւ հատկապես այդ պատանեկան տարիներում ինքը մի տեսակ ամբողջ ընտանիքին, նաև երևի բոլոր իր շրջապատին մի տեսակ հովանավորչության տակ էր վերցնում։ Зачем сельскому мальчишке было нужно воспитывать в себе боевой дух и закалять свое тело? Наверное, это объясняют книги, которые он читал, и история борьбы армянского народа, которую он учил с жадностью и интересом. Пето словно понимал, что эта история будет иметь продолжение и обязана стать иной. Историей не трагедий и потерь, а побед и достижений. Но он еще не знал, что в новой армянской истории ему будет отведена особая роль. Պետոն շատ փայլուն չէր սովորում դպրոցում, բայց կարդալ սիրում էր եւ բազմաբովանդակ գրքեր էր, բազմաժանր գրքեր, հատկապես արկածային գրքեր սիրում էր։ Զարմանալի է, բայց սիրում էր պոեզիա շատ, սևակեր կարդում։ Նա չափազանց հետաքրքրասեր էր, երիտասարդ էր,
հատկապես շատ սեր ուներ պատմության եւ ռազմագիտության վերաբերյալ, շատ սիրում էր խոսել տակտիկայի, մարտավարության մասին կռիվներում։ Ես նրան տվել էի գրքեր, օրինակ Ռուբերի 7 հատորը նա մեկ շաբաթում կարդաց։ Պետոն ավարտեց դպրոցը, ծառայեց բանակում, ընդունվեց համալսարանի ռադիոֆիզիկայի եւ էլեկտրոնիկայի ֆակուլտետ։ Նա չափազանց բազմակողմանի մարդ էր։ Պետոյի նպատակասլացությունը, գիտելիքները յուրացնելու ունակությունն ու օժտվածությունը թույլ են տալիս մտածել, որ հատկապես այդ բնագավառում նա իսկապես հաջողության կհասներ։ Բայց ճակատագիրը նրանից այլ բաներ պահանջում։ Նա սիրում էր իր ժողովրդին, եւ հայրենիքի շահերը անձնական շահերից ու հետաքրքրություններից ավելի վեր ու կարևոր գտնվեցին։ Հիշում եմ մի անգամ, որ գյուղում հավաքված էինք, Պարիս Հերունին մեզ հյուր էր եկել, այդպես զրուցում էինք, շատ զարմացավ Պետոյի այդ ընդունակությունների վրա, Պետոն դեռ ուսանող էր։ Мог ли молодой Пето строить личные планы на жизнь, когда забурлило карабахское движение? Мог ли остаться в стороне от борьбы, на идеалах которых он рос и воспитывался? Երբ սկսվեց Ղարաբաղյան շարժումը, Պետրոս Ղևոնդյանն առաջիններից էր, որ հասկացավ հայրենիքին եւ ժողովրդին լուրջ եւ ծանր փորձություններ են սպասում։ Եվ երբ 90 թվականին Ադրբեջանի հետ Հայաստանի սահմաններին հնչեցին առաջին կրակոցները, գիտեր, որ իր տեղը սահմանում է։ Պետոն եւ իր ընկերները Կարոտը այն եզակիներից են, որոնք համոզված էին, որ Արցախի խնդիրը լուծվելու է մարտադաշտում։ Եվ նրանք պատրաստ էին մեկնելու մարտադաշտ Արցախ կազմակերպելու մասնակցելու Արցախի ինքնապաշտպանության։ 10 мая 90-го года могли ли знать 20 прущанских ребят, давая под знаменами Дашнак Цутюн присягу на верность Родине, что они входят в историю, что их отряд станет элитной единицей будущей национальной армии, армии, которой суждено изменить ход истории. Առաջի անգամ ուրեմն Պրոշյան գյուղում հանդիպեցինք։ Առաջի հերթին Կարոտին եւ հետո Պետոին։ Ճիշտն ասած Կարոտն էր շողացող աստղատեղում, Պետոն շատ լռությամբ, շատ ուշադիր հետևում էր խոսակցություններին։ Զգում էի, որ այդ ինչը որ մենք խոսում ենք, ինքը զայնագրում է իր հուշերի մեջ, իր ուղեղի մեջ, իր սրտի եւ հոգու մեջ։ Երբ ես ծանոթացա Պրոշյանում Կարոտի եւ Պետոյի եւ նրա ընկերների հետ, ուղղակի ինձ հիացրեց նրանք իրենց գաղափարական պատրաստվածությամբ եւ նվիրվածությամբ։ Պրոշյանի ջոկատի մարտական առաջին մկրտությունը կայացավ նոյեմբերյանում, Մովսես եւ Ոսկեպար գյուղերում։ Հրամանատարն էր այդ գյուղի եւս մեկ լեգենդար մարտիկ Կարոտ Մկրտչյանը, իսկ փոխհրամանատարը Պետոն։ Ջոկատը ներկայացավ որպես լուրջ մարտական ուժ, եւ երբ 90 թվականի վերջին օրակարգում դրվեց Արցախի հյուսիսային դարպասների Գետաշենի եւ Շահումյանի պաշտպանության հարցը, Դաշնակցություն կուսակցության որոշմամբ Պրոշյանի ջոկատը ուղարկվեց Շահումյանի շրջան։ Պետոյի հետ էր նաեւ եղբայրը Գագիկը։ Ամբողջ պատերազմի ընթացքում նրանք ուսուսի մարտնչում էին նույն ջոկատում։ Եղբայրների երակներում նույն արյունն էր հոսում, բայց նրանց ավելի ամուր կապեց մարտական եղբայրությունը։ Պետոյի, Կարոտի եւ մյուս տղերքի ներկայությունը պատճառ դարձավ, որ մենք շատ ավելի զերբազատ լինենք, կարողանանք տարբեր շրջաններ իրար հետ գնալ, Հայ Բարիս, Բուզլուխ, Մանաշիդ եւ այլ խմբերի մարզման եւ կազմավորման գործի մեջ։ Весной 91-го Азербайджан вместе с советской армией начал операцию «Кольцо». Геташен пал, но за село Мартунашен, который защищал отряд Карота и Пето, карателям пришлось заплатить дорогую цену. Но силы были неравными, и прощанцам пришлось отступить. А враг получил урок, что безнаказанно свои преступления он творить не может. Հայրում կռիվներ են տվել դեպի գլխավորած արաբոյի ջոկատը եւ այն ջոկատը, որի հրամանատարը Կարոտն ու Պետոն էին, չէ՞։ Եվ իզուր չէ, որ հետագայում ռուսներն ասել են, եթե այսպիսի մենք զինվորներ ունենայինք Աղավանստանում, ապա շատ ավելի հեշտ քաղցի։ Արդեն սեպտեմբերին Պրոշյանցիները Շահեն Մեղրյանի հրամանատարությամբ տեղի աշխարհազորայինների եւ Հայաստանից եկած մի քանի ջոկատների հետ հակահարված հասցրին եւ ադրբեջանցիներին դուրս շպրտեցին Էրքեջից, Մանաշիդից ու Բուզլուխից։ Եվ հա այդ ժամանակ էլ հետագայում տղաները պատմեն, որ Պետոն ուղղակի իր ճարպկությամբ արագաշարժությամբ բոլորին խփշեցրել էր։ 92-ին ջոկատը տեղափոխվեց Ստեփանակերտ եւ մտավ Շուշիի դաշնակցական առանձին գումարտակի այն ժամանակ դեռևս Վաշտի կազմ։
Հրամանատարն էր Ժիրայր Սեֆիլյանը։ Նրանք մասնակցեցին Ղարաբաղի մայրաքաղաքի շրջակա Փարուխ, Մալիբեյլի եւ Ղուշչիլար գյուղերում հակառակորդի ռազմավարական կարևոր հենակետերի չեզոքացմանը, անվտանգության գոտի ապահովելով Ստեփանակերտի համար։ Մնում էր Ստեփանակերտի գլխավոր սպառնալիքը՝ Շուշին։ Քաղաքի ազատագրման գործողությանը, որում նշանակալի դեր խաղաց դաշնակցական վաշտը, պրոշյանցիներին չհաջողվեց մասնակցել։ Շահեն Մեղրյանի խնդրանքով, որը հիացած էր ջոկատի մարտական որակներով, Կարոտի եւ Պետոյի մարտիկները ուղարկվեցին օգնելու Շահումյանին։ Նրանք իրենց փայլուն կերպով են դրսևորել Շահումյանի շրջանի ինքնապաշտպանության կազմակերպմանը։ Շահենը ուղղակի հիացմունքով էր խոսում տղաների մասին եւ միշտ շեշտում էր, որ մեզ պետք է այնպիսի ջոկատ, ինչպիսին Кароти и Петои гլխավորած ջոկատ։ Что могли сделать немногочисленные армянские отряды против тысяч вражеских солдат, профессионалов-наемников, сотен танков и авиации, когда летом 92-го Азербайджан перешел в широкомасштабное наступление? Геройски погибнуть, как это сделал Карот, отступить, нанеся врагу максимальный ущерб, Шаумянский и Мардакерский район пали. Ну разве для этого поднимался на борьбу Карабах? Разве за этим шли на фронт лучшие сыновья армянского народа? Это было не для Пето. Он пришел воевать за победу, и для него не существовало другого пути. Զինվորների հետ իր զրույցների հիմնական միտքը հայրենիքի պաշտպանության մասին էր, որ հայրենիքը վեր է ամեն ինչից, հայրենիքի պաշտպանությունը վեր է ամեն ինչից, եթե մենք այստեղ ենք, ուրեմն մենք պետք է պատրաստ լինենք հանուն հայրենիքի ամեն ինչի դիմանալ։ Ключевыми на пути врага оказались села Кичан и Сырхавент. За ними открывалась Хаченская равнина, прямой путь на Степанакерт. Если бы и враг преодолел этот рубеж, падение Карабаха было бы неизбежно. Արցախյան բանակի հրամանատարությունը պատահական չէր, որ հենց այդ պաշտին էր հանձնարարել Կիչան Սրխավենտի պաշտպանությունը։ Շահումյանի հանձնելուց հետո գիտեք, որ գլխավոր ճակատը դա Մարտակերտի շրջան էր։ Այնտեղ էր վճռվում Արցախի հարցը եւ ինչու՞ չէ, գուցե եւ Հայաստանի էլ։ Եթե չկարողանային պաշտպանել Մարտակերտի շրջանը, ազերը կարող եւ ներխուժեին, հաստատ ներխուժեին նաեւ Հայաստան։ Կիչան Սրխավենդի բարձունքների կռվի ժամանակ գումարտական գավ շրջափակման մեջ։ Շատ էին փորձում Պետոյին համոզել, որ շրջափակումից դուրս գա եւ անցնի Խաչեն գետի մյուս ափը, բայց Պետոյին չկարողացան համոզել։ Հենց Պետոն ասում էր, որ մենք ստեղում ենք մեզ լավ ենք զգում եւ կարող ենք դիմակայել թշնամուն, ստեղից նահանջելու տեղ չունենք։ Եթե նահանջենք, արդեն Ստեփանակերտը հասնելու ադրբեջանցիներին։ Արդյոք համաշխարհային պատմության մեջ շատ են դրվագները, երբ մարտիկների մի փոքր խումբ վճռում է պատերազմի ելքը, ողջ երկրի ճակատագիրը։ Շուշիի առանձին գումարտակը մի քանի ամիս շարունակ միայնակ պահում էր Կիչան Սրխավենտ ճանապարհը, Ղարաբաղյան բանակին հնարավորություն տալով ուշքի գալու եւ կազմակերպվելու։ Իսկ հետո ուժասպառ անելով թշնամուն գրավեց Սրխավենտ գյուղը եւ պատերազմում բեկման ու հակահարձակման սկիզբը դրեց, ինչի արդյունքում թշնամին դուրս մղվեց Ղարաբաղից։ Շուշիի գումարտակին դա հաջողվեց հիմնականում Պետոյի շնորհիվ։ Հենց միայն նշեմ, որ այդ ժամանակ մեր գումարտակի տղաների քանակը 25-30 էր։ Եվ մենք կազմակերպեցինք Պետոյի հրամանատարությամբ Սրխավենտի պաշտպանությունը։ Հարձակվում էին ամեն օր, հազարավոր արկեր էին թափվում մեզ վրա, զոհեր ընդամենը դժբախտաբար ունեցանք, 3 զոհ ունեցանք, բայց պաշտպանությունը կարողացանք կազմակերպել։ Պետոն գումարտակի հրամանատարի տեղակալ է եղել, բայց փաստացի մարտական գործողությունները միշտ էլ ինքն է վարել, ինքն է հրամանատարը եղել։ 3 անգամ գումարտակը շատ փոքր թվականակով շրջափակման մեջ անգնում, բայց երբեք դիրքերը չի դեպքում։ Եվ դա առիթածառայում, որ մեր բանակը ճիշտ կարողանա կազմակերպվի եւ ձևակերպի 93 թվականի ձմեռային հակահարձակումը, որը կարողանում է ադրբեջանցիներին մեծ կորուստներ պատճառելով հետ մղի դեպի համարյա թե Ամարտակերտի հյուսային շրջան։ Դա ստրատեգիական, ռազմավարական նշանակություն ունեցող պաշտպանական գիծ էր։ Եվ ահա իրոք պատմական նշանակություն ունեցող գործ էր դա։ Պետոյենց զորամասի վաշտի գործնեությունը Սրխավենտում
դա Արցախյան պատմության մեջ ունի իր պատմական նշանակությունը, իր ունեցած դերով եւ նշանակությամբ։ Ես երբեմն նկատել եմ, որ ինչպես էր ինքը մարդկանց ուղղորդում դեպի կռի։ Կարծներ կարծիքը, իրավիճակում հատկապես օրինակ Սրխավենում։ Իրավիճակը այսպեսին է, ինչ որոշում կկայացնեի։ Այսպես ընդունենք, ասես, դե շատ արագ իրագործում ես։ Այս հնարավորությունները քեզ։ Այսինքն ինքը մարդկանց ճանաչելու մեծ ունակությունն է։ Ինչ հնարավորություն ունի, որի հետ կարելի է սա անել, որի հետ կարելի է նա անել։ Պետոն շատ շուտ դարավ կադրային օֆիցեր, դրա համար էլ որտեղ որ մեր գումարտակը արդեն լինում էր, պետոն ոչ օֆիցիալ, բայց դառնում էր տվյալ, ոնց որ ֆրոնտի հրամանատարը, միանգամից։ Он не имел военного образования, но разрабатывал планы блестящих операций, умело и точно объяснял боевые задачи своим солдатам, находил нужные слова, чтобы поднять их боевой дух, и искусно руководил боем. Петов в короткий срок до тонкостей усвоил науку, на изучение которой нужны годы учебы в академиях. Եվ իսուր չէ տեսեք, որ նա Ղարաբաղյան կառույցների ժամանակ նա դարձավ իսկական հրամանատար։ Տիրապետությունը ռազմագիտության արվեստին կարծեք թե նա ինչ-որ ակադեմիա էր ավարտել կամ ռազմական կրթություն էր ստացել, ոչ։ Նրա կրթությունը խրամատներն են, պատերազմ էր եւ այն կրկերն էր, որոնք նա կարդացել էր։ Ինքը ամեն օր զարգանալու, ամեն օր առաջ գնալու այդ մեծ տենդենս ուներ։ Մարդկանց կադրեր ընտրելու մեջ երբեք չէր ամաչի, որ չգիտի, ինքը ամաչում էր, երբ չէին ուզում սովորել։ Նայում էր տեսնել, որ եթե ինքը լինի հակառակորդի ինչպես ասած կողմից, ինչպես պետք է վարվի այս տեղաշրջանում, այս ժամանակաշրջանում, որ ուղղությունները ձեռնատու են առաջ խաղալու, որ դիրքերը թույլ են, որ դիրքերը ուժեղ են եւ այլն, եւ կարողանում էր այդ միջոցով ճիշտ որոշում կայացնի։ Գիտեր, ասենք մարդի վարման կանոնները, թեկուզ բնազդաբար, թեկուզ ասենք հետագայում նաև ասենք ինչ որ գրականություն կարտալով ու մեզ նաև պարտադրելով, որպեսզի ով որ ասենք ռուսերեն մեկ քիչ լավ գիտեր, ռուսական մարդական կանոնադրությունը նստեցնում թարգմանել էր տալիս։ Թարգմանել էր տալիս այն մարդկանց համար, ովքեր որ ռուսերեն չգիտեին, որպեսզի իրենք էլ ռուսերեն հայերենը կարտային այդ թարգմանությունը։ Չեմ էլ հիշում դեպք, որ ինքը գոնե սխալվի։ Որոշումները շատ ճիշտ էր անում, որովհետև ես շատ զարմանում եմ, որ պետոն նաև ռազմագիտություն է սովորում։ Սովորում այնք։ Գիրքը վերցնում ու սովորում էր։ Եվ ինքը զորքի հետ շատ ժամանակ, գրեթե ամեն մի կարևորագույն աշխատանքի ժամանակ, որ դա այդ աշխատանքը պիտի արվեր, ինքը անպայման պիտի նախապատրաստեր։ Անպայման պիտի նախապատրաստեր։ Եվ ինքը հասկանում է, որ նախապատրաստվեց, թե ոչ։ Ինքը սովորում էր մեզ պարտադրում սովորել։ Ու այդ սովորելու արդյունքում էր, որ ասենք այդ պաշտպանական կռիվների ժամանակ հիմնականում որ մենք ասենք քիչ զոհեր էինք տալիս կամ գրեթե զոհեր չէինք տալիս պաշտպանական կռիվների ժամանակ, հենց այն էր, որ Պետոնն գլխից ասում էր, որ մեր հողն է մեզ փրկողը։ Պետոն հիանալի մարտիկ էր, գերազանց ֆիզիկական պատրաստվածությամբ։ Նա կատարելապես տիրապետում էր զենքի բոլոր տեսակներին։ 93 թվականի հունվարին Սրխավենդի շրջանում նա շարժական զենիթային իգլասարքից ոչնչացրեց ադրբեջանական MiG-21 կործանիչը։ Պետոն անձամբ մասնակցել է յուրաքանչյուր մարտի, մշտապես գտնվել է առաջին շարքերում։ 2 անգամ վիրավորվել է, սակայն շտապ շարք է վերադարձել։ Պետոն իր օրինակով էր, որ զինվորին դասյարակում էր։ Երբեք զինվորից ինչ որ բան չի պահանջել, որ ինքը իր օրինակով ցույց չի տվել զինվորին։ Այն մարտավարությունը, որ հրամանատարը պետք է ղեկավարի 2-3 կիլոմետր հեռու թիկունքում, դա Պետոյի համար անընդունելի էր։ Պետք է амեն ինչ հրամանատարը ինքը իր կաշվի վրա զգա ու հետո նոր պարտադրե իր ենթականերին։ Во многом благодаря Пето Шушинский батальон снискал славу непобедимого. Он выполнял любые задачи на самых тяжелых участках фронта, при этом нес удивительно маленькие потери. Ինքը դարձել էր գումարտակի սիմվոլը։ Ինքը ճիշտ կարծես մեր գումարտակի հույս հավատքը ողնաշարն էր։ Ինքը 2-3 նախադասությունով կարող բացատրել, որ ճիշտ է այս ձևն է։ Սա է ճիշտ ձևը եւ սես պետք անենք, որ կորուստներ քիչ լինի ու հաջողությունը շատ։ Պետոյի հաջողությունը
ամենամեծ հաջողությունը նաև այն էր, որ ինքը շրջապատված էր գաղափարի զինվորներով։ Հարկանք ասածը շատ թույլ եմ ասում, հարազատ մարդեր դառան, բայց նաև ասենք ամեն ինչը տեղին, հարազատ, բայց զինվորական հրամանատարությունը ու կարգ ու կանոնը, որ ինքը միշտ կարևոր էր համարում։ Զինվորները անսահման սիրում էին Պետոյին ու վստահում նրան։ Ռադիոկապով հնչած նրա ձայնը միայն բավական էր, որպեսզի մարտիկները ինքնավստահություն ձեռք բերեին մարտի ամենադժվարին պահին։ Նրանք գիտեին, որ իրենց հրամանատարի համար բարձրագույն արժեքը զինվորի կյանքն է։ Հանուն նրանց Պետոն պատրաստ էր իր կյանքը տալ։ Ամեն ինչ պլանավորում էր առաջի հերթին մտածելով քիչ զոհերի գնով, քիչ կորուստների գնով մեծ արդյունքի հասնել։ Ես ինչքան որ իր հետ եղել եմ, երբևիցե ես իրեն շփոթված կամ տաքացած չեմ տեսել։ Զարմանալի հնարավորություններ դեր մարդեր, որ դու կարող ես պահ կա, որ դու կարող ես իրան տեսնել, բայց իր պահվածքը արդեն քեզ հուշում է, թե որ դու ապահով ես։ Խորհրդային բանակում շատ հրամանատարներ եմ տեսել, նախանձել կարելի է։ Ինքս միշտ հպարտացել եմ, որ Պետոնի հրամանատարն եմ։ Դժվար է համեմատել Պետոյի հետ որևէ մեկին, որ այդքան նվիրված լիներ իր մարտիկներին, իր ընկերներին։ Նա անսահմանորեն սիրում էր եւ դրա համար իրեն սիրում էին, բոլորը հավատում էին։ Նրա մեծությունը, նրա հրամանատարական կարողությունը գաղտնիքներից մեկը հենց այստեղ էր։ Հավատը հրամանատարի նկատմամբ։ Իրեն արագ կողմնորոշվելու իրավունքությունը մարդկանց իրենց հետևից տանելու ունակություն եւ մարդուն որպես արժեք գնահատելու ունակությունը մարդկանց կապում էր Պետոյին։ Վստահաբար գիտեն, որ նա հենց այնպես որևէ բան չի անել։ Նա երբեք իր զինվորին չուղարկելու մեռնել, որտեղ մարդը իր համար որպես արժեք բարձրագույն արժեք էր։ 18-19 տարեկան զինվոր էր, հրազդանցի երեխա, Պետրոսյան Արգամ, երկու ոտքից վիրավոր, ինքը մինչև վերջ մնացել էր դիրքերում, չէր նահանջե, մինչև բժիշկ եկե հասել էր նորիգը, վիրակաբեր դրել ու հետ էր ուղարկե, հոսպիտալում էր, որ ես գնացի իրան տեսակցության, ասում էի, Արգամ, ոնց եղավ, որ մինչև վերջ մնացիր էլի, չէր կարող նահանջել, յանի ոնց նահանջեի, երբ Պետոն ընդեղ ես ոնց կարայի նահանջեի։ Մարտակերտ, Աղդամ, Ֆիզուլի, Հորադիզ, Ղուբաթլի, Զանգելան, Քելբաջար։ Սա Շուշիի առանձին գումարտակի մարտական ուղին է, որը 92-ին դարձավ Արցախի բանակի 77-րդ առանձին մոտոհրաձգային գումարտակ։ Առնվազն մի քանի անգամ Պետոյի մարտիկների գործողություններից է կախված եղել ամբողջ Ղարաբաղի ճակատագիրը։ Այդպես Պետոն եւ նրա տղաները կանգնեցրին ադրբեջանցիներին Լիսագորի մոտ մարտերում, երբ Լաչինի միջանցքի, այսինքն Արցախի կենաց ճանապարհի ճակատագիրը մազից էր կախված։ Կյանքում այդտեղ չեր եղել։ Քարտեզով գիտեր տեղակը։ Հա, բայց շատ արագ կողմնորոշվել, շատ արագ ոնց ենք շրջանցելու, ինչու իջնել, ոչ թե գրավել միանգամից, այլ շրջանցելու մեծ վարպետ էր, միջալոց այդ գործողությունների պլանը իմ մոտ շատ լավ էր ստացվում։ Мог ли предположить враг, когда предпринял мощное наступление на Физули, что его остановит один единственный батальон? Несколько дней бойцы ПЭТО сражались в полном окружении, но, как и в Кичане и Сырховенде, вновь оказались неприступной преградой на пути врага. И сражение, которое могло принести азербайджанцам победу во всей войне, обернулось для них очередным поражением. Եթե Պետոն նույնպես հետևեր իր հարևանների օրինակին եւ նահանջեր, երկրորդ ճակատի բացակայության պայմաններով ազերը, որոնք հսկայական զրահատեխնիկայի են կենտրոնացել, շատ արագորեն կարող են կտրել ամբողջ Արցախի տարածքը եւ ներխուժել Զանգեզուր։ Ահա այստեղ էր, որ Պետոն ասեց իր խոսքը։ Նա շրջանաձև պաշտպանության դիմեց եւ 3 օր շարունակ գիշեր եւ ցերեկ առանց նահանջելու կարողացավ պաշտպանել ճակատը։ Թշնամին հարվածում էր ոչ միայն կողքից, այլ նաև հետևից։ Ու այս ծանր օրերին էլի միշտ Պետոյին հենց թեկուս Պետոյի ձայնը ռադիոյով արդեն տղարքներին հանգստացնող ազդեցություններ ունեն։ Մի քանի անգամ ես այդպեսի հենց լսում էին ձայնը արդեն հանգստանում էին։ Պետոյի բացակայությունը այս շրջանից պատճառ կլիներ, որ հիմա ներկայումս քարտեզը Արցախի այնպես որ գծված է այդ ձևով չլիներ, շատ ավելի մեծ կորուստներով թե տեղանքի իմաստով, թե մեր հայորդիների կյանքի գնով եւ ծանր զոհերի վիրավորների գնով պետք է լիներ։
Այեր նրանք 3 օր երբ մնացել են շրջապատման մեջ եւ չեն նահանջել, զինվորները ասել են, ինչ կա որ Պետոն մեզ հետ է։ Եվ դա նրանց ներշնչում էր, ոգի էր ներշնչում, Պետոն իրենց հետ էր, վերջ, ուրեմն նրանք պիտի անսասան կերպով կանգնեին եւ պաշտպանեին իրենց դիրքերը։ Մեր դեմ, մեր գումարտակի դեմ կռվում էին ոչ միայն մոջահեդներ, այլ նաև Շամիլ Բասաևի գումարտակը։ 95 թվականին, կարծեմ 95-ին Շամիլ Բասաևի թիկնազորից մեկը նույնիսկ մի հարցազրույց Մոսկվայում տված ասեց, որ իրենք մարտական փորձ ձեռք են բերել տարբեր շրջանում, նաև Ղարաբաղում։ Ղարաբաղում որևէ խնդիրներ չեն ունեցել, բայց 2 անգամ дем են առել պատի եւ 2 անգամն էլ Շուշի առանձին գումարտակի հետ արտերում։ Последней блестящей операцией ПЕТО стали бои за Омарский перевал в 1994 году. ПЕТО, как всегда, справился со своей задачей и, как всегда, с минимальными потерями. Его батальон потерял лишь 1 человека, и это был сам ՊԵՏՕ. Ռացիան կապեցին պատահական կապել է, որ ինչ որ մեկը ՊԵՏՕ-ի տղաներից ինչ որ մեկը էս համարին։ Ես պատասխանեցի, որ լսում եմ, բա ՊԵՏՕ-ն չկա։ Ինքը գնաց եւ մնացին իր ներշնչած հույսն ու հավատքը մեզ։ Արցախյան մյուս զորամասերի հետ նա մեծ հաջողությամբ կարողացավ լուծել նաև Օմարը վերագրելու այդ խնդիրը եւ ահա ցավոք այդ մարտական գործողության ժամանակ գումարտակը չունեցավ ոչ մի զոհ, բացի ՊԵՏՕ-ից։ ՊԵՏՕ-ի թիկունքում պատերազմի 4 տարիներն էին։ Մինչև ավարտը ընդամենը 2 ամիս էր մնում։ Թշնամին Օմարում արդեն ջախջախվել էր եւ հետ շպրտվել։ ՊԵՏՕ-ն մեկնել էր զենք զինամթերք բերելու։ Գանձակ Քելբաջար ճամփաբաժանում նկատեց, թե ինչպես են ականապատ դաշտից փորձում դուրս բերել Ասկերանի ջոկատի պայթյունից վիրավորված մի մարտիկի։ Անշուշտ կարելի էր սպասել սակրավորներին, բայց ՊԵՏՕ-ն ինքն իրեն չէր ների, եթե մարտիկը մեռներ իր աչքի առջև օգնությունը ուշացնելու պատճառով։ Նա նստեց բժշկական ուազը եւ շտապեց օգնության։ Պետրոս Ղևոնդյանը զոհվեց զինվորի կյանքի համար իր կյանքը տալով։ Դա 94 թվականի փետրվարի 14-ն էր։ Ուղիղ 2 շաբաթ անց այն օրից, երբ բոլորել էր ՊԵՏՕ-ի 30 տարին։ Իսկ վիրավորին փրկեցին, եւ նա իր որդուն ՊԵՏՕ-ի անունով կնքեց։ Նաև այն փաստը, որ ոնց ՊԵՏՕ-ն զոհվեց, դա նույնպես ապացուցում է, որ իր համար զինվորի կյանքը գերագույն արժեք էր, որովհետև ինքը զինվորի կյանք փրկելու համար պատրաստ էր ինքը գնար անձնազոհության։ Իրան նահատակվելու պատճառներից մեկն էլ հենց այդ եղավ։ Այլ կերպ չէր կարող լինել ՊԵՏՕ-ն։ ՊԵՏՕ-ն եթե չգտնվեր իր ընկերների կողքին, արդեն ՊԵՏՕ չէր դա։ Ինչպես կարող է զինվորը մարտադաշտում լինել, նրան օգնություն է պետք, նրան հարկավոր է հանել դուրս բերել մարտադաշտից։ Այստեղ է, որ առանձնանում է հերոս զինվորը մյուսներից։ Ես վստահ եմ, եթե ինքը առիթը ունենա 3 անգամ վերածնվելու, առիթը ունենա վերածնվելուց հետո մասնակցի Արցախյան պատերազմի հենց նույն ձևով էր գնալու։ Մարտակը մնաց գումարտակ նույն, Մարդունակ գումարտակը նույն ձևի հաջողությամբ կատարելով իր առջև տրված խնդիրները միայն ու միայն ՊԵՏՕ-ի ոգու շնորհիվ։ ՊԵՏՕ-ի անունն էր, որ պահում էր այդ տղոնցը, պահում էր այդ գումարտակը այդպես Մարդունակ ու խնդիր կատարում։ Պետրոս Ղևոնդյանի հիշատակին հուշարձաններ են կանգնեցրել Հարազատ Պրոշյանում եւ Սրխավենդի զինվորական զորամասում։ Նրա անունն է կրում 3 դպրոց՝ Պրոշյանում, Քարվաճառում եւ Կուբատլիում, ինչպես նաեւ Երևանի պետական համալսարանի ռադիոֆիզիկայի եւ էլեկտրոնիկայի ֆակուլտետի լսարաններից մեկը։ Майор Петрос Гевондян, ПЕТО, герой Арцаха. Кавалер орденов «Золотой орел» и «Боевой крест первой степени» вошел не только в летопись Карабахской войны. Он вошел в армянскую историю и стал один из тех, кто изменил ее ход, кто принес армянскому народу победу, которую ждали веками. И поэтому он герой.